Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, եթերում հարցազրույցն է։ Հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք քաղաքական գիտությունների դոկտոր պատմաբան Արմեն Այվազյանին։ Բարև ձեզ, պարոն Այվազյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Այսօր մենք կզրուցենք հիմնականում Արցախի խնդրի վերաբերյալ ԱՄՆ-ի ունեցած դիրքորոշման շրջանակներում, ինչպես նաև կանդրադառնանք ԱՄՆ-ի կոնգրեսական Ֆրենկ Փալոնի հայտարարություններին տարբեր ժամանակների։ Ես սկսեմ հանրային հեռուստաընկերության հետ հարցազրույցի ժամանակ ԱՄՆ-ի կոնգրեսական Ֆրենկ Փալոնի կողմից հնչեցրած մտքերին, որով նա ասում է, որ Արցախը պետք է լինի Ադրբեջանի կազմում։ Ես բառացի ցիտեմ նրա հայտարարությունը։ Այո, Ադրբեջանը հանրապետություն էր, բայց Լեռնային Ղարաբաղը ինքնավար մարզ էր, և դա էլ պետք է շարունակվի։ Այսինքն Ադրբեջանը որպես խաղաղության համաձայնագրի մաս պետք է հասկանա, որ Արցախը կարգավիճակ ունենա, և պետք է դրան ինչ-որ ինքնավար կարգավիճակ հաղորդի հայկական մշակույթը այնտեղ և մարդկանց պահպանելու համար։ Սա երկու օր առաջ է արել, բայց ես ուզում եմ հիշեցնել նույն մարդու 97 թվականի հայտարարությունը հունվարի 29-ը. Լեռնային Ղարաբաղն իրոք անկախ է և չի կարող ոչ մի կերպ լինել Ադրբեջանի ենթակայության տակ։ Ֆրենկ Փելոնը այս մասին հայտարարել է Լեռնային Ղարաբաղի նախագահ Ռոբերտ Քոչարյանի հետ հանդիպման ժամանակ։ Նույն թվականին, հունվարի 30-ին, նա ասում է, Ղարաբաղի ինքնիշխանությունը փաստ է, ընդգծելով, պետք է երաշխավորվի Ղարաբաղի հայերի անվտանգությունն ու նրա ինքնորոշման իրավունքը, այլապես եթե հարցը լուծվի Ադրբեջանի առաջկայշած պայմաններով, ապա Ղարաբաղի ժողովուրդը կհայտնվի ցեղասպանության, բռնագաղթի ու ջարդերի վտանգի առջև։ Նմանատիպ հայտարարություններ Արցախի անկախությունը ճանաչելու հետ կապված, Արցախը որպես ինքնիշխան սուբյեկտ ճանաչելու առումով նա արել է 2017 թվականին, 2015 թվականին։ Հիմա Փելոնը Արցախի հարցի լուծումը տեսնում է այն թողնելով Ադրբեջանի կազմում ինչ-որ մշակութային ինքնավարության կարգավիճակով։ Փաստորեն իր իսկ առաջկայշած դրամաբանության շրջանակներում նա Արցախի ժողովրդին մղում է ցեղասպանության, բռնագաղթի և ջարդերի։ Ինչն է փոխվել ամերիկյան քաղաքականության մեջ, որ նույն մարդը տարբեր տարիների 180 աստիճանով հակառակ կարծիքն է հայտնում և հայտարարություններ է անում։ Շատ ճիշտ նշեցիք, որ 97-ին, եթե այդպես է ասել, և հիմա ինքը ժխտելով Արցախի իրավունքը անջատվելու Ադրբեջանից, ինքն էլ հենց մղում է դեպի բռնագաղթ, դեպի կոտորած, դեպի ցեղասպանություն։ Այսինքն այսօր Ֆրենկ Փելոնը աչքը չթարթելով մահապատժի վճիռ է ուզում կայացնել Արցախի հայության և ամբողջ հայկական Արցախի գլխին, դրանով իսկ Հայաստանի Հանրապետությունը դնելով անելանելի վիճակի մեջ, որովհետև Արցախի հայության անվտանգությունը և Արցախի անվտանգությունը դա Հայաստանի Հանրապետության անվտանգության անկախտելի մասն է։ Մի բան, որ մեր իշխանավորները չեն մինչև այսօր ուզում հասկանալ, առանց Արցախի մենք անմիջապես հայտնվելու ենք, Հայաստանի Հանրապետությունը անմիջապես հայտնվելու է մի այնպիսի իրավիճակում, որից փրկվելը գրեթե անհնարին է լինելու։ Նույնիսկ այսօր Արցախի իր այդ փոքր տարածքով, բայց այնտեղ եղած հայկական զինուժով, ինչպես նաև ռուսական խաղապահ ուժով, շատ որոշակի զսպիչ դեր է կատարում։ Նույնիսկ այսօր, և պատկերացրեք, եթե այնտեղ չունենանք Արցախ, չունենանք հայկական զինուժ, չունենանք այնտեղ ինչ-որ խաղապահ ուժ, կլինի ռուսական թե ինչ, այս պահին ռուսականը, և չեմ կարծում, թե ուրիշ էլ այնտեղ կհայտնվի, որովհետև տեսեք, արևմտյան երկրներից որևէ մեկը չի էլ առաջարկում, որ Արցախում լինի խաղապահ ուժ։ Դա նրանցից շատ հեռու է, և նրանց նպատակների մեջ չի էլ մտնում Արցախի փրկությունը։ Հիմա Փելոնի հարցը, եթե վերցնենք, դա մի անհատ, այսպես քաղաքական գործչի տեսակետ է, այո, անհատ է, թեև երևելի անհատ է, քաղաքական գործի չէ, և միշտ հանդես է եկել հայամետ դիրքորոշումներով, ցեղասպանության հարցում, Արցախի հարցում, և այլն, հիմա այսպիսի դիրքորոշում, բայց ավելի հետաքրքիր է,
դիտարկել, թե ինչպիսի դիրքորոշում է ընդունել հենց ամերիկյան ամբողջ կոնգրեսը, ծերակույտով, սենատով և ներկայացուցիչների տունը։ Այստեղ Արցախի հետ կապված։ Արցախի հետ կապված։ Այստեղ մենք ունենք մի շարք բանաձևեր, որոնք ընդունվել են 1988 թվականին, 89 թվականին, 91 թվականին, 5-6 բանաձև կա, բոլորը հետաքրքիր են և շատ հետա, ուրեմն, այսպես զարմանալի է, որ մեր դիվանագիտությունը, ինչպես նաև մեր լոբիստական կազմակերպությունը ԱՄՆ-ում, այդ բանաձևերի մասին կարծես մոռացել են, և չեն էլ երբևէ այս վերջին 30 տարվա մասին օգտագործել։ Ես դրանք ժամանակին դեռևս 98 թվականին այստեղ ներկայացրեցի այս իմ գրքի մեջ։ Հիմա կուզեի շատ համառոտ ուղղակի ասել, թե ինչեր էին այն ժամանակ իրենք ասում։ 1988 թվականի հուլիսին ԱՄՆ սենատը ընդունեց բանաձև, որտեղ մասնավորապես կոչ էր անում խորհրդային կառավարությանը, այն ժամանակ Գորբաչովի կառավարությանը, հարգել Լեռնային Ղարաբաղի հայ ժողովրդի օրինական պահանջները։ Իսկ ինչ էր պահանջում այդ ժամանակ Հայաստանի հետ միացում, դա էր պահանջում, ոչ թե անկախացում, ուրեմն հարգել սա, այդ բանաձևի մեջ ուրեմն տարբեր ուրիշ բաներ էլ կային, ես ընդամենը մի նախադասություն եմ նշում, 1989 թվականի հուլիսի 19-ին ԱՄՆ ծերակույտը ընդունեց մի բանաձև, որտեղ նշվում էր, էլի մասնավորապես եմ ասում, այնտեղ բազմաթիվ հայանպաստ կետեր կան, նշում էր, Հայաստանի հայրենիքին վերամիանալու արցախահերի պահանջների վերաբերյալ ուրեմն այսպիսի կետ կար, անգլերեն ասեմ, the demands of reunification with the Armenian homeland, այսքան Հայաստան հայրենիքի հետ վերամիանալու մասին, կար այնտեղ նաև այսպիսի մի կետ, որ Ղարաբաղի հարցի արդար և այդ շրջանի ժողովրդի տեսակետները արդահայտող լուծում են նրանք պահանջում, կար մեկ ուրիշ կետ, որ հայերի դեմ կատարված բռնարարքների հետաքննությունը պետք է կատարվի դատական ամենաբարձր մակարդակով և մեղավոր անձինք հայտնաբերվեն և պատժվեն, հայտնաբերվել են Սումգայիթի և մնացած հանցագործությունների և վերջին թեկուս ռազմական հանցագործությունների հեղինակները, չեն հայտնաբերվել, պատժվել են, չեն պատժվել, 1989 թվականի նոյեմբերի 19-ին, այս ամենակարևոր որոշումն է թերևս, ԱՄՆ սենատը և ներկայացուցիչների տունը միաձայն ընդունեցին համատեղ մի բանաձև, 178-րդ համատեղ բանաձևը, որտեղ դարձյալ երկար այսպես թվարկում էր, թե ինչ, քանի որ այսպես հայերը և այլ և այլն, և այսպիսի բնոր գնահատականներ կան, քանի որ Լեռնային Ղարաբաղի հայկական 80% կազմող մեծամասնությունը շարունակաբար արտահայտել է ինքնորոշվելու և ազատ ապրելու իր ցանկությունը, քանի որ Ղարաբաղի ներքա կարգավիճակը մտահոգության ու վեճի առարկա է Հայաստանի և Ադրբեջանի հանրապետությունների ժողովուրդների միջև, ուրեմն, քանի որ Միացյալ Նահանգները աջակցում է Լեռնային Ղարաբաղի վեճին արդար լուծում տալու, տեսեք այստեղ ինչ ասում, խորհրդային Հայաստանի ժողովրդի ֆունդամենտալ իրավունքներին ու ձգտմանը, այսինքն արդեն խոսքը այստեղ ոչ թե միայն Արցախի, արցախահայության իրավունքների մասին է, այլ խորհրդային Հայաստանի ժողովրդի ֆունդամենտալ իրավունքների ու ձգտման մասին վերամիանալու մասին, այսինքն ճանաչում են նաև մեր այստեղ մեր իրավունքները, որ մենք պահանջում ենք Արցախի անվտանգություն և մեր վերամիացում, նրանք նաև խոսում են այն մասին, որ պետք է առաջ մղել Լեռնային Ղարաբաղի վեճը այդ տարածքի ժողովրդի կարծիքը արտահայտող արդար լուծմամբ, և ամենահատկանշական այստեղ այն է, որ այս բանաձևը ճանաչում է Ղարաբաղի հայ մեծամասնության ինքնորոշման իրավունքը, ինչպես նաև Ղարաբաղը որևէ կերպ չի դիտում այս բոլոր բաներում, բանաձևերում Ադրբեջանի մաս, նույնիսկ ընդհակառակը միմյանցից պարզորեն տարանջատվում են Ադրբեջանն ու Ղարաբաղը։ Շատ համառոտ խոսեմ եւս մի քանի բանաձևերի մասին, 1991 թվականի մայիսի 17-ին ընդունվեց մի բանաձև, մյուսը հուլիսի 26-ին 91 թվականի, երրորդը 91 թվականի հունիսի 13-ին, հետաքրքիր է, որ հենց այս բանաձևերում Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի դեմ իրականացվող այդ շրջափակումները հստակ որակվում էին որպես բռնարարքներ, և այսպես էր ձևակերպումը, շրջափակումները և ուժի ու շանտաժի այլ գործադրումները, ուրեմն այս բոլորից հետո հանկարծ 1993
2 թվականի հունիսի 29-ին, երբ խորհրդային միությունը արդեն փլուզվել էր, հայտնվեց մեկ ուրիշ բանաձև, որտեղ առաջին անգամ ասվեց, որ Ղարաբաղը ինքնավարություն է։ Եվ միակ զիջումը, ոչ թե զիջումը, այսպես ասեմ, կարկանդակը հայերին տված, այն էր, որ Ադրբեջանը չպետք է ստանա Միացյալ Նահանգների տնտեսական աջակցությունը, քանի չէ դեռ չի դադարել իր շրջափակումները Արցախի եւ Ղարաբաղի եւ Հայաստանի նկատմամբ, եւ այլն, դա էլ հետագայում մի կողմ դրվեց, եւ մինչեւ այսօր նախագահի թույլտվությամբ այդ օգնությունը անընդհատ տրամադրվում է։ Ինչ է այս ամեն ինչի, մենք տեսնում ենք, որ Միացյալ Նահանգներ իր քաղաքականությունը կտրուկ փոխեց, մինչեւ 91 թվական խորհրդային միության փլուզում խոսում էր Արցախահայության Եվ Հայաստանի, խորհրդային Հայաստանի հայության իրավունքների, ֆունդամենտալ իրավունքների, ինքնորոշման իրավունքի մասին, Հայաստան հայրենիքի հետ վերամիանալու իրավունքի մասին, դրանից հետո 92 թվականից այդ խոսակցությունները դադարում են եւ անվանում են դա Հայաստանի, ուրեմն, բան, Ղարաբաղի ինքնավարություն, այսինքն հասկանալով Ադրբեջանի կազմում ինքնավարություն։ Գերտերություններին, խոսքերին վստահել չի կարելի։ Եվ Ֆրանկ Փալոնը ընդամենը վերահաստատում է այս կարծիքը որպես մի անհատ քաղաքական գործիչ։ Պարոն Այվազյան, այսինքն, երբ կար Սովետական Միությունը կազմականդելու խնդիր, Միացյալ Նահանգները հանդես էր գալիս ժողովրդների ինքնորոշման իրավունքը պաշտպանողի դիրքերից։ Հենց խնդիրը լուծվեց, կտրուկ փոխվեց քաղաքականությունը, արդեն հանդես էր գալիս, օրինակ, տարածքային ամբողջականությունը պաշտպանողի դիրքերից։ Բայց արդեն այդ առանձին հանրապետությունների տարածքային։ Այո, բնական է։ Այո, իսկ ինչու այդ դեպքում, օրինակ, Կոսովոյին նրանք համաձայնվեցին եւ ճանաչեցին Կոսովոյի անկախություն։ Այսինքն, այստեղ նրանց քաղաքականությունը սարսափելի անհետևողական է եւ երկերեսանի։ Հետևաբար խնդիրը մեր երաշխիքների հարցն է։ Ուշադրություն դարձնել, թե այսօր ինչ խոսեց այսինչ արևմտյան գործիչը, լինի պրեզիդենտ, լինի արտաքին գործերի նախարար, թե կոնգրեսական, թե չգիտեմ ով, դրա վրա մեծ ուշադրություն դարձնել չի կարելի, որովհետև խոսքի արժեքը սարսափելի ցածր է, հատկապես այսօր։ Նույնիսկ մենք տեսնում ենք, որ մեր պայմաններում գրավոր պայմանագրերի արժեքը այդքան էլ ընկած է, բավական ընկած է, օրինակ հենց թեկուս ՀԱՊԿ-ի գծով Ռուսաստանի հետ մեր պայմանագրի երկկողմանի անվտանգության, պաշտպանության, բարեկամության պայմանագիրը, ինչպես տեսնում ենք, Ադրբեջանի հետ հարաբերություններում, հակամարտությունում եւ ընդհարումներում չի գործում, այնպես ինչպես պետք է գործեր։ Ուր է թե այս կարևոր լինի ինչ որ մեկի խոսքը, Բլինկենի, չգիտեմ, Բայդենի, թե Մակրոնի, թե մյուսների։ Բայց հաճելի է, չէ՞, դա ականջներին։ Օրինակ հիմա այս ցանր պայմաններում, երբ լսում են նման հայտարարություններ, մարդկանց հաճելի է։ Օրինակ նույն Փալոնը թեև նման բան է ասել, շատերը ուշադրություն չեն դարձնում այս հայտարարությանը, ուշադրություն են դարձնում այն հանգամանքին, որ նա ասում է, որ այ ԱՄՆ-ը կարող է քննարկել Հայաստանին տարբեր կերպ օգնելու խնդիրները, այո, եթե ռուսներից ազատվեք, մենք այլ տարբերակներ կառաջարկենք։ Սա հաճելի է լսել եւ որոշակի տրամադրություններ է ստեղծում մարդկանց մոտ։ Դե գիտեք, որովհետեւ միջազգային հարաբերությունները, միջազգային անվտանգությունը, դա մասնագիտություն է։ Այդ մասնագիտությունը պարտավոր չեն բոլորը տիրապետելու։ Այստեղ պետք է ունենաս պետություն, պետք է ունենաս իշխանություն, պետք է ունենաս նաև ընդդիմադիր այնպիսի ուժեր, որոնք կարողանան քննադատեն, բացատրեն ժողովրդին, թե ինչի մասին է խոսքը, որ ահա այսպիսի հայտարարություն է եղել, երկրորդը, երրորդը, 10-ը, 20-ը եւ այլն, բայց այս հայտարարությունների արժեքը շատ ցածր է։ Մեզ պետք են իրական երաշխիքներ, հայտարարությունները, դրանք անվտանգության երաշխիք չեն, այսօր այսպես կասեն, վաղը կմոռանան, ինչ են ասել, վաղը չեմ իսուրը ճիշտ դրա հակառակը կասեն, ինչպես հենց նոր ցույց տվեցինք ԱՄՆ սենատի ներկայացուցիչների տան Ֆրանկ Փելոնի եւ մնացածի խոսքերում։ Այնպես որ այստեղ խնդիրը մենք ժողովրդի վրա չպետք է բարդենք, ասենք ժողովրդը չհասկացավ, ժողովրդի իրավունքունի չհասկանում։ Չէ, դրամադրություններ է ստեղծվում,
որոշակի Այո, դե պետք է այդ տրամադրությունները այնպես անել, որ չստեղծվեն, պետք է ժողովուրդը հասկանա, որ անվտանգության երաշխիքը այլ բան է։ Անվտանգության երաշխիքը ոչ այս հայտարարություններն են, ոչ նույնիսկ այսպիսի բանաձևերն են, այն էլ միաձայն ընդունված սենատի և ներկայացուցիչների տան կողմից, ոչ նույնիսկ խաղաղապահ ուժերն են այդ անվտանգության երաշխիքները, էլ չեմ ասում դիտորդական 40-50 հոգանոց խմբի մասին, դրանք անվտանգության երաշխիք չեն, դրանք զավեշտ են։ Անվտանգության երաշխիքը այլ բան է, դա առաջին հերթին քո ինքնապաշտպանության բոլոր ռեսուրսները կազմակերպել, մոբիլիզացնելու հիման վրա և դաշնակիցներին հետ աշխատելու հիման վրա ապահովելն է քո անվտանգությունը, ինչը այսօր, ի դեպ, հենց այսօրվա մեր պայմաններով, որքան էլ արտառոց դա կարող է հնչի, մենք բավականին այսպես դրական իրավիճակում ենք։ Այդ թեմային անպայման կանրադառնանք, սակայն Արցախի թեման սպառենք։ Տեսեք, դուք նշում եք անվտանգության երաշխիքների ձեր պատկերացումները, բայց իշխանության ներկայացուցիչները, կարծեմ, մի անգամ այդ հայտարարության անդրադարձել են, սակայն զարգացում է տեղի ունեցել։ ԿՊԱ-ական պատգամավոր Էդուարդ Աղաջանյանը, ով հայտարարել էր, թե Հայաստանի Հանրապետությունը հիմա չունի անհրաժեշտ ռեսուրսներ Արցախի ժողովրդի իրավունքները ապահովելու առումով, և պետք է հույսը դնենք միջազգային մեխանիզմների վրա։ Եվ ի հավելումն այդ հայտարարությանը վերջերս նա հայտարարեց, որ 21-րդ դարում հնարավոր չէ, որ միջազգային հանրությունը թույլ տա որևէ տեղ էթնիկ զտում, այսինքն էլի մեր հույսը պետք է դնենք միջազգային հանրության վրա։ Դե հենց նոր ասացի, որ միջազգային հարաբերությունները և միջազգային անվտանգությունը դա առանձին մասնագիտություն է, որը պահանջում է տարիների ուրեմն կենտրոնացում, աշխատանք, որպեսզի դու սկսես կողմնորոշվել և այլ։ Բայց այս իշխանության ներկայացուցիչը, այո, այդ իշխանության ներկայացուցիչը ոչ գիտելիքի, ոչ պատմությունից գիտի, ոչ ներկա իրավիճակից աշխարհը գիտի, ոչինչ չգիտի այդ մարդը։ Ներզտումները տեղի են ունեցել և 20-րդ դարում, և սկզբին, և կեսերին, և վերջին էթնիկական զտումները, և 21-րդ դարում, և թեկուս 2020 թվականին մոռացավ Աղաջանյանը, որ էթնիկական զտում տեղի ունեցել Հադրութում, էթնիկական զտում տեղի ունեցել Շուշիում, և այն բոլոր հայկական հողերում, որտեղ հայտնվել է ադրբեջանցի զինվորը, որտեղ կա ադրբեջանցի թուրք զինվոր, այնտեղ հայ չկա։ Ինչի մասին է խոսքը, այսինքն մենք մեր աչքի տեսածը պիտի մոռանանք, չգիտեմ նա ծանոթ է Աֆրիկայի պատմությանը, տեսել է, թե ինչ է կատարվում այսօր Աֆրիկայի տարբեր երկրներում, քաղաքացիական տարբեր տիպի պատերազմներ են ընթանում, և ամեն տեղ էլ էթնիկական զտումները իրականություն են։ Աղաջանյանի մյուս տեսակետը դուք ասացիք, երբ նա ասել էր, որ Արցախի անվտանգությունը ապահովելու ռեսուրս և հնարավորություն Հայաստանի Հանրապետությունը այլևս չունի, այս հայտարարությունն էլ նա ինքը չի հասկանում ինչ է ասում, որովհետև ինչպես սկզբում էլ մեր զրույցի խոսեցինք, ասացի, որ Արցախի անկումը նշանակելու է Հայաստանի Հանրապետության անկում, որովհետև անմիջապես Սյունիքի գլխին, Գեղարքունիքի գլխին ամպերը էլ ավելի են կուտակվելու և նրանք չեն դիմանալու այդ ճնշմանը։ Այդպիսի հայտարարություն անել, ասել, որ մենք չունենք ռեսուրս, նշանակում է ասել, որ մենք չունենք ռեսուրս նաև Սյունիքի անվտանգությունը ապահովելու համար։ Դա նշանակում է ասել, մենք չունենք ռեսուրս նաև Երևանի անվտանգությունը ապահովելու համար։ Դա նշանակում է լիակատար կապիտուլյացիա, դրա վերջնական փուլը լինելու այն, որ ասելու են, մենք իմաստ չունի, որ բանակ ունենանք, որովհետև միևնույն է, մեր բանակը չի կարող ապահովել մեր անվտանգությունը, եկեք բանակը լուծարենք, ինքնալուծարենք։ Իսկ դրա հետևանքի ինչ է լինելու, Հայաստանի պետականության կործանումը, որտեղ առանց բանակ պետականություն չի լինի, Հայաստանի պետականության կործանման հետևանքը լինելու է հայ ժողովրդի վերացումը այս տարածաշրջանից և առհասարակ աշխարհի քաղաքական քարտեզից և ապագայում էլ ձուլումը, ամբողջական ձուլումն է լինելու։ Սա է նրա ասածը, որ ինքը չի հասկանում, որովհետև մասնագետ չի։ Հիմա անվտանգության իմ նշած հանգամանքին անդրադառնանք, դուք բառացի հետևյալ հայտարարությունն եք արել, որքան էլ արտառոց դա կարող է հնչել, բայց այժմ Հայաստանի պաշտպանությունն արդյունավետորեն կազմակերպելու և թշնամուն հետ մղելու համար ստեղծված են աննախադեպ բարենպաստ արտաքին պայմաններ։ Այո։
Սա փոքր մեջ բերում էր, շատերի համար այս հայտարարությունը շատ զարմանալի կարող է հնչել, որովհետև ստեղծված իրավիճակում գրեթե անհույս վիճակ է շատերի ընկալմամբ։ Դուք ինչի վրա հիմնվելով եք նման հայտարարություն անում։ Տեսեք, 2020 թվականի պատերազմից առաջ մենք մենակ մնացինք թուրք-ադրբեջանական, իսրայելական, այն ահաբեկչական խմբերի առջև։ Իսրայելական, իսրայելն էր դաշնակցում, ահաբեկչական խմբերին էին հազարներով ուրեմն բերել, մցրել խաղի մեջ, եւ մեզ իրական այսպես զորքով, զինուժով օգնող չկար։ Այսօր իրավիճակը բոլորովին այլ է։ Ինչով է տարբերվում։ Որովհետև Իրանի Իսլամական Հանրապետությունը, հասկանալով, թե ուր է տանում այս ընթացքը Թուրքիայի եւ Ադրբեջանի Հայաստանի դեմ ագրեսիան, ինչի է բերելու, բերելու է նրան, որ նրանք կարող են օկուպացնել Սյունիքը, առնվազն, որով կտրել նրա կապը Հայաստանի հետ եւ Հայաստանի միջոցով նաեւ դեպի հյուսիս եւ Եվրոպայի հետ եւ Ռուսաստանի հետ, այդ ճանապարհը կարող են կտրել, անմիջապես կարող են ուժեղանալ իրենց ամբողջ կշիռը Միջին Ասիայով, մերձավոր արևելքում կտրուկ աճելու է, անմիջապես աշխատանքները ակտիվանալու են Իրանի հյուսիսում թուրքախոս իրանցիների հետ, անջատողական տրամադրություններ ուրեմն առաջացնելու եւ պոկելու այդ ամբողջ տարածքը Իրանից, այսինքն կազմակերպելու նաեւ Իրանը։ Նրանք այլևս դրանում կասկած չունեն, այսօր էլ են այդ գործողությունները Թուրքիան եւ Ադրբեջանը կատարում։ Դրանից ելնելով, Իրանը կուտակել է Հայաստանի եւ հատկապես Ադրբեջանի սահմանին տասնյակ հազարավոր զորքեր, մեծականակ զինտեխնիկա, ընդ որում իր լավագույն զորքերն է կուտակել, հեղափոխության պահապանների կորպուսը, որը, ինչպես գիտենք, շատ ավելի լավ է զինված, ավելի ուրեմն արդիական զենքերով, ավելի լավ է կազմակերպված, մոտիվացված, գաղափարական այսպես մարտիկներ են, եւ ցուցադրաբար արդեն Իրանը զորավարժություններ է անցկացնում, ցույց տալով, թե ինչ է իր գործողությունների ընթացքը, ասելով, որ եթե խախտվի Հայաստանի տարածքային ամբողջականությունը եւ այդ միջանցքը փորձեն ստեղծել, նա արաքսը անցնելու է, այսօր հենց այդ պոնտոնային կամուրջները արդեն տեղադրում են, ցույց են տալի, թե իրենք ինչ են անելու։ Եթե այն, որ կարող են անել, դրանում ոչ մի կասկած, Ադրբեջանի բանակը մի, չգիտեմ ինչ բանակ չէ այնտեղ, նրանք կարող են ընդամենը մեկ օրվա հրթիռային հատվածներով ոչնչացնել Ադրբեջանի ամբողջ տնտեսության 90%-ը, այսինքն այդ նավթագազային արդյունաբերությունը, որը կենտրոնացված է Աբշերոնի թերակղզում, այնինչ մենք պետք է անենք 2020 թվականին, իրենք դա կարող են անել, այլ չասած, որ զորքով կարող են մտնել ոչ թե հենց Սյունիք, այլ Սյունիքից դեպի արևելք, ընդհուպ մինչև Կասպիս ծովի իրենց ընտրած որևէ հատվածում, կտրելով ադրբեջանական բանակի ամբողջ թիկունքը դեպի Հայաստան եկող թիկունքը ուրեմն։ Պարոն Այվազյան, տեսեք, դուք ներկայացնում եք իրավիճակ, այս տաղավարում բազմաթիվ փորձագետներ գրեթե նույն տեսակետն են հայտնում, բայց զարմանալի է, որ Հայաստանի իշխանությունները քայլեր չեն անում Իրանի հետ հարաբերությունները այս կոնտեքստում խորացնելու հետ կապված։ Համենայն դեպս ակնհայտ մենք չենք տեսնում, որ ռեալ ինչ-որ շարժ կա։ Սա ինչով եք բացատրվում։ Բացատրում եք նրանով, որ վախենում են Միացյալ Նահանգներից, թե հույսը դրել են արևմուտքի վրա, ի՞նչն է հիմնական պատճառը։ Պատճառը այն է, որ խամաչիկներ են, Հայաստանի իշխանությունը սովորական դրած ուներ խամաչիկները, նրանք ինքնուրույն որոշումներ չեն ընդունում։ Ինչ որ բանակցություններ այնուամենայնիվ կան, ինչպես գիտենք, այսօր Իրանի արտգործնախարարը ժամանելու է Երևան, այլ կարգի բանակցություններ կան, բայց խորությամբ, ինչպես ասում եք, իրական լուրջ այսպես բան տեղի չունեցել, մի խոշոր, ասենք, հայ-իրանական ռազմական դաշինք, օժանդակության տեսքով այսպես կամ այնպես եւ այլն դեռևս տեղի չի ունեցել։ Բայց խնդիրն այն է, որ Իրանը չի էլ սпасելու այդ դաշինքին, քանի որ խնդիրը նա մեր մասին չի մտածում, իր մասին է մտածում։ Այնպես է ստացվել այսօր, որ մենք իսկապես կարող ենք հուսալ իրանական շատ դուրջ միջամտության մեր օգտին,
Ոչ թե նա մեզ է գալու, իր շահերից ելնելով, մենք այդ օժանդակությունը կարող ենք ստանալ, մնում է ընդամենը մենք կարողանանք արդյունավետորեն կազմակերպել ինքնապաշտպանությունը, լարել բոլոր ուժերը և ուժեղ հակահարված տալ թշնամուն, երբ նա հերթական անգամ փորձի ուրեմն ներխուժել Հայաստանի տարածք, փորձի ինչ-որ սադրանքների կամ չգիտեմ հարձակումների միջոցով նոր տարածքներ իր վերահսկողության տակ վերցնել, ահա այ մեր հակահարվածը պետք է հնարավորին չափ ուժեղ լինի, և այս անգամ մենք իսկապես կարող ենք այդ օժանդակությունը ստանալ։ Բայց եթե իշխանությունը այլ տեսակետ ունի, այսինքն հույսը դրել է արևմուտքի, միջազգային հանրության, չգիտեմ, ԵՄ դիտորդների և այլնի վրա, այդ դեպքում մենք ինչ կարող ենք անել։ Այս իշխանության, ուրեմն, այսօրվա պետական լծակներին տիրապետելը ավելի քան արդեն ժամանակավրեպ է։ Այս խնդիրը օրակարգային խնդիր է Հայաստանում, այս իշխանությունը պետք է հեռանա, և որքան մենք այդ հարցը իրենք պետք է հասկանան հեռանան, կամ իրենք չհասկանալով պետք է ճնշման տակ հեռանան, որքան այդ խնդիրը ուշանում է, այնքան Հայաստանը հայտնվում է ավելի ու ավելի ու ավելի ծանր վիճակում։ Սա կարևորագույն հարց է, բայց նույնիսկ եթե այսօր է այս իշխանությունը և տեղի ունեցավ այսօր երեկոյան հարցակում, մենք ունենք բանակ, որը սահմանադրորեն պարտավորված է պաշտպանելու Հայաստանի Հանրապետության տարածքը և Հայաստանի Հանրապետության ժողովրդին, այդ բանակը իր խնդիրները պետք է կատարի, չնայելով երբեմն, թե իշխանությունը ինչ ասում, եթե իշխանությունը հանկարծ նորից հրաման տա, օրինակ, թողնել Ջերմուկ քաղաքը և նահանջել, այդ բանակը չպետք է ենթարկվի այդպիսի հրամանների։ Ինչպես եղավ, օրինակ, Շուշիի դեպքում, Շուշին թողեցին, Հադրութը թողեցին, հրամաններով թողեցին, մնացած տարբեր գյուղեր և քաղաքներ։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք քաղաքական գիտությունների դոկտոր, պատմաբան Արմեն Այվազյանին։ Կհանդիպենք։